Mom? Mom. Mom, ինչ է եղել? Ինչ է կատարվել? Ուղակի ուզվեցի դրես. Ուրախության արցունքներ են։ Տխուր աչքերով ուրախության արցունքներ, հա։ Չէ, մամ, ու աչքերը ուրիշ բան են ասում։ Ինչ է եղել, ինչ է կատարվում, հա։ Ոչ մի բան տղես։ Ոչ մի բան, արի գնանք ներս, կմրսես, արի։ Չեմ մրսի, մամ ջան, մենք ամբողջ ձմեռ ցրտին պատվաններում ենք լուսացրել, առանց վերմակ, առանց ներքլակ, ու ոչ մեկս չենք մրսա, չենք հիվանդացել, հանգիստեղ, ես դավեմ։ Ու փառք Աստծո։ Շտապակնությունդ եկավ, պատրաստվի Երևան ես տեղափոխվում։ Ալեքս, արի խոսանք կթեթևանաս։ Չեմ կարողանում, Էմիլի, Էմիլ սիրտս պայթում է, չգիտեմ ինչ անեմ, լուրջ չգիտեմ ինչ անեմ, ես այդ աղջկան շատ եմ սիրում, Էմիլ։ Հետը խոսա, բացատրի։ Ինչ խոսամ հետ, Էմիլ։ Ասեմ, ես ամբողջ կյանքում սիրել եմ այն աղջկան, որին դու ես սիրել։ Ասեմ, սիրել եմ քո սիրած աղջկան, բայց ցույց չեմ տվել, հա։ Ոնց ասեմ դա։ Հա, բայց դու քեզ ճիշտ ես պահել, ոչ մի անգամ ցույց չես տվել։ Իրա մահից մի տարի հետո մարդ չգիտի արդեն էլ ոնց ասի, նոր քայլ ես արել։ Բայց որպես ընկեր ես սխալ եմ իրա հանդեպ, ես չեմ կարող կանգնեմ երկու սիրող մարդու արանքում ու… Թողնես, որ մանեն գնա։ Չէ, ես առանց մանը չեմ կարող ապրել, Էմիլ, անկեղծ չեմ կարող։ Հիմա ինքը իմ հետ է, իմ կինն է ու ամեն օր ես իրան ավելի շատ եմ սիրում։ Ես ինչ անեմ, իմ ձեռով տանեմ ու ուշին հանձնեմ իրան։ Չեմ կարող։ Ալեքս, ուզում ես, ես քշեմ։ Չի պատասխանում։ Չէ, զանգում եմ, ոնց որ հեռախոսը անջատած է։ Ես ասում եմ, ստեղ մի բան այն չի։ Այս պատմության մեջ մի մութ բան կա։ Ալեքսի սենց արագ ամուսնանալը, իրար խառնվելը, այսօր տանից կորելը, ստեղ մի բան այն չի։ Անհարմար է, կգատում, կխոսենք, կպարզենք, բայց անհարմար է, էլ ես երեխուն հերիքը աշխատացնես։ Ինչի՞, ամուսնանալը գիտի, թող գործանելն էլ սովորի։ Լավ, վերջացրու։ Ինքը երազում էր մեր տուն հարսգար, գիտեր, հարուստ ենք, դե խնդրեմ, երկու հարկ, թող առավոտի ծիրիկուն անի, երկու օր անի, իրանց գյուղի տան մասին երազելույա։ Ես հա ասեմ, դու հա կրկնի, ընդ… Մանե ջան, արի… Վերջացնում եմ։ Չէ, չէ, պետ չի, մի վերջացրու, բալեց ես… Դու սոված չես։ Չէ, սոված չեմ։ Դու սոված չես, ես սոված եմ, գնացինք խոհանոց, դու չգիտես ես ինչ խոհարար եմ, ընենց խոհարար եմ, ես հիմա գնամ, դու տես ինչ անում, ես հայտնում խոհարար եմ, չգիտես, արի Ամանդիլ, հաստորին այսօրն էլ եկավ, այն որ ձեզ ստեղ էին բերում, հա մտածում էի, ասմի տեսնես այսօրը կգա, որ այստեղեք իրանց ոտքով տուն գնան, ու այսօր այդ օրը եկել է։ Հա, դե որ տենց նայենք, մենք արդեն մի քանի անգամ գնացել եկել ենք մեր ոտքով, բայց հուսանք ես վերջին անգամն ա լինելու։ Չէ, չէ, նախորդները հաշիվ չեն, էսի վերջնականա։ Ոնց ասես, Ամանդիլ, դե արի, շեման վրա մի կանգնի, արի։ Լավ ես, Ամանդիլ։ Լավ եմ, տղա ջան, դու ոնց ես, լավ ես։ Լավ եմ, քայլեմ։ Կգաս մոտը շարայինին, կքայլես, կասեմ լավ ես քայլում, թե լավ չես քայլում։ Նստի, Ամանդիլ ջան, նստի։ Հա, տղեկ, դե պատմեք տեսնեմ, ինչ պլաններ ունեք, այստեղից դուրս գալուց հետո ինչ եք անելու։ Ես հələ որ բան չեմ մտածել, Ամանդիլ։ Ես եք, Ամանդիլ։ Էդ լավ չի։
դուք արդեն պիտի պլաններ ունենայիք, երազանքներ, ծրագրեր, որ այստեղից դուրս գալուց հետո անմիջապես արագ-արագ այդ ամենը իրականացնեիք։ Ինչ ես որոշել, ինչ ես անելու այստեղից դուրս գալուց հետո։ Ես տուն եմ սարքելու, ամուսնանալու եմ ու լիքը երեխեք ունենալու։ Տնաշեն, դու որ տենց հեռվից եկար, դժվար էլ շուտ ամուսնանաս։ Բա դու ինչ ես որոշել։ Ես կամանդիր, այնքան բան եմ որոշել, այնքան բան եմ ուզում անեմ, որ չգիտեմ որից եմ սկսելու, ոնց եմ հասցնելու այդքանը։ Ես ուզում եմ ամեն ամիս ձեզանից մի նոր բան տեսնել, նորություններ, նոր նախաձեռնություններ, ոգևորվածություն, աշխատանք։ Ճիշտ այդպես։ Չասեցիր, դու ինչ էիր որոշել։ Ես լինի չեմ գտնում կամանդիր, նենց տպավորությունը ոնց որ երազելու այդ երազը շատ երկար շարունակվում է, ոնց որ մի օր քնից արթնանալու եմ ու տղեկին ասեմ, որ պատերազմ ենք սկսել, ու լավ կլինի, սենց չի մնա, ամոզված եմ հետ օրը կգա, գլուխներս բարձր, հպարտ-հպարտ կգնանք տղեկի շիրիմներին, կասենք, տղեկ, հանգիստ քնեք, ձեր վրեժը լուծված է, հայրենիքն էլ ազատագրված։ Կգա այդ օրը կամանդիր։ Չկասկածես, ավելի շուտ քան պատկերացնում ես, ուղղակի դրա համար նախ ոտքի կանգնել է պետք, պետք է հզորանալ, համախմբվել, պետք է կայուն տնտեսություն, հզոր երկիր ստեղծել, ու այդ ամենը բոլորիցս է կախված, ինձնից, քեզնից, քեզնից։ Ինձանից ինչ կախված է կամանդիր, միջև վերջ կանենք։ Ես էլ։ Ես ուրիշ բան։ Վերջին տեղերն եմ բերել։ Ասես տղուտ դուրս ենք գրում, մի ժամից տանը կլինի, եթե իհարկե ուզենա տուն գա։ Գնամ հիվանդանոց։ Մարիամ, եթե պետք լինի, ես կգնամ։ Երեկ նեղացավ ու գնաց։ Հիմա կզանգեմ Արման։ Ես էլ զանգեմ Մանեիս, կարոտել եմ երեխուս, այնքան եմ ուզում տեսնել, ուղղակի չգիտեմ, գորի մասին գիտի թե չգիտի, վախենում եմ մի բան սխալ անեմ։ Հա, ճիշտ կանես, մի զանգի իմա, թող ես Ալեքսի հետ խոսեմ հետո։ Հա, չպատասխանեց, չէ։ Չէ, դեռ չի պատասխանել։ Ես չեմ հասկանում, չի ուզում խոսել, թե այնքան զբաղված է, որ չի տեսնում։ Բրոցի վես մտեք, կանգնացրու մեքենան։ Աղբորպես, կանգնացրու մեքենան, ես կքշեմ։ Բրնստիկ շի, ուղեղը շի աշխատում ես, չեմ ասկանում, չէ ես կատարում։ Ինձ որ մնար, ես ուղիղ մեր տուն հադրուտ կգնայի, ոչ թե Երևան։ Մամը լարված ես, անընդհատ ինչ-որ բան ես մտածում, ինչ ա եղել, ճիշտ ասա, ինչ ա կատարվում։ Դեռ ուշքի չեմ գալիս տղես, հավատս չի գալիս, որ Երևանում ենք ու հետազոտությունից հետո հնարավոր է քեզ դուրս գրեն ու մենք տուն գնանք։ Տեսնես, որ ամեն ինչ լավ կլինի, մամ ջան, ու տուն կգնանք։ Դու ավելի լավ է հենց հասնենք հիվանդանոց, հեռախոսը լիցքավոր ես մամ, որ ես կարողանում կապնվել Մանեի հետ։ Մամ, հենց Մանեի անունն եմ տալիս, մի տեսակ լարվում ես, խառնվում ես իրար, ինչ ա եղել, ճիշտ ասա, Մանեն լավ ա, ամեն ինչ լավ ա, կարող եմ Մանեի հետ վիճել եք։ Չնայած որ չեմ հավատում, որ Մանեն ինչ-որ սխալ բան իրան դուք տված լինի։ Չէ, չէ, ինչ ես ասում տղես։ Բա այդ դեպքում ինչի ես լարված մամ, ինչի ես սենց խառնված իրար, կասես մամ։ Չէ, չկա նման բան, գոր, հավատա ինձ։ Մամ,
չգիտեմ դու քո նման չես։ Ալեքսանդրինա շատ տարօրինակ բանացում։ Դե երևի քեզ որ տեսավ հուզվեց։ Հա, նենց հուզվեց, որ ինձ տեսավ ու փախավ, հա։ Ամ ճիշտ ասա։ Մանեն լավ է։ Լավ է գոր։ Մանեի հետ ամեն ինչ լավ է, հավատա ինձ։ Չգիտեմ, շատ տարօրինակ ես քեզ բան։ Դու երա Ալեքսանդր։ Ու ինձ թվում է, որ ինձանից շատ կարևոր բան եք թաքցնում։ Սիրտս գոհ։ Մանե ջան, դու գիտես ես ինչ դու եմ խաշում, ես հայտնի դու խաշող եմ, ջուրը տեղը, աղը տեղը, ձուն տեղը, գիտես ինչ Մանե ջան, այդ ձուն ես հետո խաշեմ, մի օր առիթ կլնի, ես շատ լավա, ապրես, բալես, դե նստի, նստի, արի, նստի աղջիկ ջան, նստի, Մանե ջան, դե դու կեր տես ոնց է, որ ես էլ ուտեմ, Հմ։ Կուտվի։ Կուտվի, փորձենք, փորձենք, փորձենք։ Հմ։ Կուտվի, ապցենել հետը կուտվի։ Ապրես աղջիկ ջան, շատ ապրես։ Անուշ լինի։ Դե կեր, կեր։ Արի, արի, տես, տես աղջիկը ոնց է պատրաստել, ապրես Մանե ջան, համի չես կշտանա, ուզես քեզ էլ լսնենք։ Լավ է, որ քեզ դուր է եկել իր այփածները։ Սրանից հետո Մանեն կեպի, մենք էլ համով համով կուտենք։ Գործի։ Աղը խնա էլ է։ Ուտը հա։ Աղը տեղնա։ Զիլա։ Դու ուշադրություն մի դարձրու, ասում է էլի։ Մուկ կերկը։ Նյա։ Լիլի ջան, դու դասի չես։ Պապ ջան, դասերը online են սարքել։ Լիլի ջան, սոված չես։ Չէ, չէ, սոված չեմ, ես եկել եմ քարտերից հետևից մոռացել եմ տանը։ Դե իհարկե, եթե քարտերը չլիներ, դու չէիր գալու, չէ։ Դե պապ ջան, ճիշտն ասած, չի գնեի մոլ ուղիղ։ Հա, մոլ ես գնում։ Լիլի ջան, ուրեմն Մանեին հետը տանում ես մոլ։ Ես իրան այնքան եմ առաջարկել, ինքը միշտ մերժում է։ Չէ, չէ, իր ասելով չի, հակնվի Մանե ջան, Լիլիթի հետ գնում ես մոտ։ Չէ, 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 ինձ ոչ մի բան պետք չի։ Չէ, Մանե ջան, դու ինչ գիտես է, ես պետքա թե պետք չի, ես վերցրու, ես քարտը վերցրու, ոտքից գլուխ կհակցնես, հասկացա՞, դե գնացեք։ Բա ինձ։ Քեզ էլ։ Մամ, դու հիմա գնում ես տուն։ Չէ, տղես, ես կմնամ։ Մամ, դու հիմա գնում ես տուն, Մամ ջան։ Եստեղ հետազոտություններ պետք է անցնեմ։ Երկար ժամանակ է տևելու, դու գնա տուն, հանգստացի, լավ։ Չէ, գոր, ես կմնամ քո հետ, հետազոտությունները կանեն ու միասին տուն կգնանք։ Մամ, եթե ուզում ես ես ինձ հանգիստ գամ, ուրեմն գնա տուն։ Խնդրում եմ քեզ, գնա տուն, հանգստացի, լավ։ Ամենակարևորը հեռախոսը միացրու զայրատքի, լավ։ Որ գաս իմ մոտ լինի հեռախոսը։ Ես ի վոդկա փոգամ։ Կարքն այդպես։ Մամ, ուղիղ տուն։ Ալեքս, բարև տղա։ Բարև տղա ջան։ Ալեքս, ես ինչ-որ բան եմ կատարում քեզ հետ, չեմ հասկանում, անհանգիստ ես ինչ, զանգում եք, զանգերին չես պատասխանում, բան ա եղել։ Չէ, ոչ մի բան չի եղել, ինչի՞։ Չգիտեմ։ Մանեն վերևում ա պապ։ Մանեն տանը չի։ Այսինքն տանը չի, բա ուր է գնաց։ Առնվեցիր իրար, այդ աղջիկը իրավունք չունի տնից դուրս գալու, այս դռնից իրավունք չունի դուրս գալու։ Հասկացանք, իրավունք ունի դուրս գալու, բայց առանց ինձ ասելու պա։ Քրոջդ հետը, քրոջդ հետ գնացել են մոլ։ Մոլ ա գնացել Մանեն։ Հա, ասեցի, որ Մանեի համար մի քանի շոր առնել, ասի դու կին ես բերում, դու չես տեսնում, ոնց ա հագնոց, այդ երեխ ուղակի մի հատ նորմալ շոր չկա։ Դե մտածել էինք, որ գնայինք շոփինգի, բայց… Բայց ժամանակ չունեցար, ես քեզ չեմ հասկանում, հաստատ քեզ հետ ինչ-որ բան ա կատարվում, ուր էիր տղա ջան դու։ Գնացել էի Գորիս փողը։
Գորի։ Գորից ինչ է իր գնացել։ Մարդ պիտի տեսնեի, պապ։ Մի խոսքով չեմ հասկանում։ Չեմ հասկանում, քեզ հետ ինչա կատարվում, Ալեք, չեմ հասկանում։ Ես գնամ Մանեի հետևից, լավ պապ ջան։ Հավանում ես ո՞նց է։ Մանե։ Մանե, չգնանք։ Ո՞ւր գնանք, նոր ենք եկել։ Համենայն հավանում ես։ Ինձ ոչ մի բան պետք չի, ես իմ շորերն ունեմ։ Դու հիշում ես պապան մեր տանը ինչ ասաց։ Իսկ ին պապայի ասածը մեր տանը օրենքա։ Ես թույլ չեմ տա, որ դու ին պապային նեղացնես։ Դու ավելավ անտրի, որ մեկնես հավանում։ Սա վերցրու, գնանք հանդերցարան փորձի, վերջացնես կասես գնեմ, այլ գնացինք։ Ես կողմ ես գնում, բայց մի րոպե սպասի։ Սա էլ վերցրա, վերջացնես կկանչես, գնեմ։ Ալեքս։ Լիլ, որտեղ եք։ Այդքան արագ կարոտեցիր կնոջդ, հա՞։ Լիլ, որտեղ եք։ Վայ, մոլում եմ ջղայն ջան։ Լավ, գալիս եմ։ Կյանքումդ քրոջդ հետևից դու մոլ եկել ես։ Կզարմանայի, որ դու չգայիր։ Հեսա կնոջդ նենց փոխ է, որ չճանաչես։ Հարսիկ։ Տեսնենք առաջին է մատը զգալի։ Դու բնականա։ Հա, ես։ Անհնար է։ Լավ։ Լավ։ Միա ժաման։ Իսկ սազումա։ Հա, շատ է սազում, անավանդ ես։ Գիտես, կոնդելակեց շատ սազում, մանավանդ ես։ Կեզ, ամեն ինչ շատ է սազում, որովհետև դու շատ սիրում ես, շատ, ու իմ մանեն ես։ Սազում, Ագոր, ուզում եմ ձայնդ լսել։ Ուզում եմ նորից այդ վարկյաններն ապրել։ Սասումա։ Մանե։ Մանե։ Հարսիկ, ինչի ձեն չէ իր հանում, հա՞։ Սիրտս կանգն է, ծոպան չէ եղել։ Ասում եմ, վաղը գնամ աշխատանքի համար, գրանցվեմ, մարդ ես էլի, մեկ էլ տեսար կանչեցին։ Լևոն, հետո՞ւմ ես նայում։ Արմանին եմ սպասում, գա դիմավոր եմ։ Բայց մոտը փող կա, ո՞նց է տաքսով գալու։ Ասես կամանդիրն ա բերելու։ Դա, հա, հենա։ Եկան։ Գնանք վերև կամանդիր։ Չէ, չէ, այսօր չէ, մի ուրիշ անգամ, այսօր մի քիչ գործեր ունեմ, պետք է Մարադի գերեզմանին գնամ։
Այսօր իրա ծնության օրն է։ Հա, ես էլ եմ որոշել վաղագնամ հյուրազման։ Ճիշտ ես անում։ Իրան ստում էլ գնա, ծնողները հաստատ կուրախանան։ Հա, որոշել եմ կամանդ, սանս դու ամեն օր տղիկս մեկի տունում է դա։ Լավ ես անելու։ Գնամ, տղեկի ծնողներին չպետք է մենակ թողենք։ Ու մենակ ոչ թե խոսքով, այլ գործով է պետք ապացուցել, որ մենք այդ տղեկի ծնողների կողքին ենք։ Դելը հաստատ կամանդի։ Լավ, գնացի, հաջողություն, լավ մնա։ Հետասոտությունները լավ են անցել։ Գոր, գորնա։ Աղբերս, բանամ, աղբերս, որմ չէ։ Իսկան ճամպանցանք իրար հետ, ու տես որ ստացվեց, ու մենք հիմա որտեղ ենք հանդիպում իրար։ Կարեն նորը, կո հետա կարենը։ Կարենը… Կարենը ինչ։ Հանամ, Կարենը ինչ։ Կարենը ինչ խպեցին։ Ոնց խպեցին։ Ոնց խպեցին։ Գորջան, մեն դեռ մեր հետ ազատությունները չենք ավարտել։ Սովայքել, ես ում ճամբրուկնա։ Ասա որ քուրիկիդ ճաշակը վերջնա, լրիվ ուրիշ մանի եմ դարձրեմ։ Ալո, Լիլ, Մոնես ի՞նչ համարա։ Իմ համարնա։ Եկել ես։ Եկել եմ։ Ոնց, երբ։ Այսօր առավոտյան, դու հիմա որտեղ ես։ Մոլը մեկ է, Հարսիս ու աղբորս հետը։ Բա դու հիմա որտեղ ես։ Ես էլ եմ մոլում։ Որ մոլում ես, մեր քաղաքում մի քանի հատ մոլ կա։ Գիտեմ, մենք հյուրերին հետևում ենք,
քաղաքի անցու դարձին։ Հա, ճիշտ է, հեռու ենք ապրում, բայց գիտենք ինչ է կատարվում։ Ես էլ դազմայում եմ։ Չէ, ես ուրիշ տեղ եմ։ Արի էստեղ հանդիպենք։ Լավ, երբ։ Կես ժամից օքես։ Ես օքեյ եմ, գալիս եմ։ Ալեքս, ես գնում եմ։ Ես գնում եմ, չես լսում։ Ինչ ես ինձ տենց նայում։ Ինքան սիրուն ես, որ չեմ կարողանում հայացքս կտրեմ։ Գնանք տուն։ Գնանք։ Դե ես փոխվեմ, ինձ սրանք պետք չի, իմ շորերս հագնում ու գնանք։ Չէ, մի անի, քեզ շատ ասազին։ Բայ։ Ես փոխվեմ։ Ուղում եք, որ ավի պահած ենք։ Այս Բադրջանին բանի տեղ չէի դնում, նեղորերին կարգին բանը։ Ա, չէ, ասա, որ Մուրաբից լավ ա։ Ինչ ուզում եք ասեք տղեք, եկա, որ բարովքերով ասեք մեր տնդեն, մեկա ես էլ Մուրաբա կուտեմ գոնե։ Տղեք կանաց։ Ու մեկ էլ բարքոր կծզ աղամում։ Կգա այդ օրը, որ հանգիստ փոսանք։ Հա, տղեք կգա, ոգի պետքա մի քիչ համբերենք ու հասկանանք ինչ ա կատարվում, մերոնք ուր ասա։ Թուրքերը գնալ են մատուրտը, բայց ես վստահ եմ, որ մերոնք հետ կվերցնեն, ձև չի հետ կվերցնեն, մի քիչ պետք է ապեն։ Կարի մարմինը պետք է հետ բերենք։ Այդ անհնարը։ Բերենգերը չի կարա գերեզ մանջ ունենա, չի կարա։ Գորդիակը կտան։ Ես պիղտ շոլերի։ Ոնց էղա։ Դու քեզ գցեցիր։ Այդ ժամանակ դրանք արդեն մեզ նկատել էին։ Ուզում էինք իջնեինք Սարը, սկսեցին կրակել։ Ես վիրավորվա ընկա ու տեսա, թե ոնց Կարենն էլ ընկավ, ու տեսա, թե ոնց մոտեցան ու գլխից կրակեցին։ Ինձ էլի կրակեցին, ես ներքև գլորվեցի ու էլ չեմ հիշում, թե ոնց եմ հայտնվել հիվանդանոց։ Արման ջան։ Միրնեմ ջանիտ։ Մամ, լավ նենց ես փաթաթել, ոնց որ հազար տարի չես տեսել։ Ինչ կապ ունի, ցավդ տանեմ, դու իմ երեխեն ես, ես քեզ կարոտում եմ անգամ երբ կողքիս ես, մերնեմ ջանիդ։ Տղես, արի, արի օգնեմ նստի։ Ես կնստեմ, պա։ Համով բաներ եմ պատրաստել, գնամ սեղան դնեմ, մերնեմ ջան։ Պապ, հա, տղա ջան։ Ալեքս ինչքան փող է մեր վրա ծախսը։ Ինչ ես հարցնեմ։ Դե ուզում եմ հասկանամ, ինչքան պարտք ունենք, էլ։ Այդ քո գործը չի, տղա ջան։ Այդ իմ պարտքն է, դու դրա այդ գործ չունես։ Սրանց հետո չեմ ուզում, որ Ալեքսը մեզ օգնի։ Սրանց հետո օգնություն չընդունես իրանց։ Չէ, չեմ ընդունի, հանգիստ տղի։ Ես եկել եմ ստեղը, կաշխատեմ ու մեր հարցերը կլուծենք։ Ես էլ կաշխատեմ մամատ էլ, ոտքի կկանգնենք, հարց չկա։ Ֆինանսական դժվարությունները հաղթահարել է, տղա ջան։ Փող այսօր չկա, բայց վաղը կլինի, վաղը կարող ես աշխատել, դրա համար ընկճվել պետք չի։ Չեմ էլ ընկճվում, պապ, ես ուղղակի մի բանի համար եմ անհանգստանում, Մանեի։ Բայց տղա ջան, Ալեքսը ախրված տղա չի, ու սիրում ա քրոջը։ Ես իրա վրա չեմ կասկածում, պապ, ոչ մի վատ բան էլ չեմ տեսել, ուղղակի կան պահեր, որ ինձ դուր չի գալի, ու ես էլ դրանց վրա աշ չեմ կարող փակեմ, պապ,
Անստա պարուրությունը մոտես, ոնց որ գորին դա ավաճանաս լինում։ Հա, Արման։ Հա, պապ, սրտիս ծանրացել է։ Հա, կարող է ես սխալ եմ, չեմ ասում, չէ։ Բայց գորը իմ աղբերն է եղել, ու չեմ կարում տանեմ այդ փաստը։ Վերջ, սեղանը դնում եմ, Արման ջան վերկացում, ձեռքը լվա։ Դուրս եկան քաղաքից։ Ալեքս։ Ալեքս, ինչի համար ենք դուրս գալիս քաղաքից։ Ես քեզ շատ կարևոր բան ունեմ ասել։ Ինչ։ Հեսա որտեղ հասնենք ասեմ։